մասին, համատած անցյալ տարվա հունվարին, գնաճը կազմել են դրանք 0.7%։ Այսինքն 0.7%, այսինքն չպետք է չափազանցնել բացասական սպասելիքները։ Ես կարծում եմ, որ դա կառավարել է, հատկապես ֆինանսական կայունության պայմաններում։ Իհարկե մենք շատ լավ հասկանում ենք, որ կարգավորող գործիքները տարբեր են լինում, բայց համեմատած հետ խորհրդային տարածքի և հատկապես Եվրասիական տնտեսական միության անդամ բոլոր մյուս երկրների, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունում ինֆլացիոն ֆոնը կայուն է և արժույթը կայուն է, որը, տեսեք, միայն հարևան Ադրբեջանում երկու բանկ է փակվել հիպերինֆլացիայի պատճառով։ Այսինքն մենք այստեղ պետք է գնահատենք դա և նյութականացնենք այն կայունությունը, որ կա շնորհակալություն։